Ընդունելով Բարգավաճ Հայաստան կուսակցության ծրագրային դրույթները, տեսնելով կուսակցության կատարած մեծամասշտաբ գործունեությունը, հատկապես երիտասարդությանը հուզող խնդիրների լուծման ուղղությամբ, ու նաև ոգևորված լինելով Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի կերպարով, հարյուրավոր երիտասարդներ կուսակցության անդամակցելու որոշում են կայացրել։ Այստեղ հավաքված երիտասարդների կազմում են երիտասարդ արվեստագետներ, դերասաններ եւ դերասանուհիներ, երգիչներ, երգչուհիներ, գրողներ, դասախոսներ, ուսուցիչներ, գիտաշխատողներ եւ ասպիրանտներ, տարբեր բնագավառների ներկայացուցիչներ։ Անդամագրության այս արարողության մասնակցում են նաև թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի ուսանողական խորհուրդը, ուսանողներ այլ մշակութային բուհերից և ուսանողական ակտիվ Երևանի պետական համալսարանից։ Երիտասարդները նշում էին, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամ դառնալն իրենց համար խիստ պարտավորեցնող է ու պետք է աշխատեն արժանի լինել կուսակցության անդամ լինելու պատասխանատու կոչմանը։ Բարձրաձայն խոսել հայրենիքի և սեփական ժողովրդի հանդեպ ունեցած սիրո և պարտավորությունների մասին մենք կարող ենք լսել ամենուր և շատերից, բայց ոչ բոլորի խոսքն է, որ դառնում է գործ։ Ձեր ունեցած ավանդը սպորտի բնագավառում անգնահատելի է, որտեղ եղել եք դուք, այնտեղ գրանցվել են հաղթանակներ, առաջընթաց և ունեցել ենք մեծ հաջողություններ։ Ձեր կատարած աշխատանքները և դրանց տված արդյունքները տեսանելի են բոլորիս։ Ձեր որդեգրած սկզբունքներն են, որ այսօր մեզ բերել են այստեղ, և մենք մեր պատրաստակամությունն ենք հայտնում լինելու ձեր կողքին և խոստանում ենք մեր ուժերի ներածին չափով անել ամեն հնարավորը ի բարօրություն մեր ժողովրդի և հայրենիքի։ Այսօր մեզ համար իսկապես տոն է, տոն, որը նշանավորվում է մեր մուտքով Բարգավաճ Հայաստան կուսակցություն։ Կուսակցություն, որն իր գոյությունն ապացուցում է գործով։ Կուսակցություն, որը ոչ միայն քաղաքական դաշտում, այլև մյուս բոլոր բնագավառներում և ոլորտներում ունի մեծագույն և հայանպաստ ներդրում։ Կուսակցություն, որի ղեկավարը ժողովրդի սիրելին է։